արքի ինչպիսին է, այսինքն եթե որոշվի, որ գազիգինը պետք է բարձրացվի, 3 ամիս շուտ պետք է հայտը ներկայացվի։ Ինչի՞ ճիշտ, հայտը ներկայացնելուց հետո անձնաժողովն ունի 80 աշխատանքային օր նայելու համար հայտը։ Այդ երևի նկատի ունեմ։ Հա, դա այսինքն 80 աշխատանք էներգետիկայի մասն օրենքի հայտը ներկայացնելուց հետո 80 աշխատանքային օր կա նայելու։ Այնուհետև որոշումն ընդունելուց հետո էլ ցակագներն ուժի մեջ են մտնում 30 օր հետո։ Դա օրենքի պահանջն է։ Հասկանալի է, այսինքն մինչև տարվա վերջ ամեն դեպքում հետևաբար այս պատճառով նաև հնարավոր չի գազիգնի բարձրացման մասին խոսել։ Կախված է նրանից, թե ինչ պայմանավորվածություններ կունենանք, որտեղ մենք այսօր ամեն դեպս բանակցում ենք ավելի երկարաժամկետ գնային քաղաքականություն ունենալու համար։ Եթե ուղղակի պետք է գնանք, ասենք, 1 տարվա ամսակագնի վերանայման, այդ պետք է լինի բնականաբար հայտի ուսումնասիրության արդյունքում, եւ քանի որ արդեն նոեմբեր ամիսն է, ամեն դեպքում հունվարի 1-ին չենք կարող նոր գին ունենալ։ Երկարաժամկետին ժամկետի մասին է խոսքը, որ ասում ենք բանակցում ենք 5-ից մինչև 10 տարի։ Նոր այս ենթական էներգետիկ համակարգին ինչ կտա եւ հնարավոր է որ սրանից հետո ինչ որ հոսանքի գնի վերանայում։ Կոնկրետ այս ենթակայանը բարձրավոր էլեկտրացանցերի ենթական ենթականնա, որը վերազինվում է, հիմնական վերազինումները բարձրավոր էլեկտրացանցերում իրականացվում են դոնոր բանկերի, այսինքն համաշխարհային բանկ, IBRD, ասիական բանկ, նմանատիպ բանկերի կապետության երաշխիքով վերցած վարկերով է վերազինում նարվում, և սա այդ վերազինվող ենթականիցներից մեկն է։ Կա նաև Ագարակ Շինուայրը, կառուցվում են ևս 2 ենթականներ, մեկը կառուցվում է Իրան Հայաստան էլեկտրահարման 3-րդ գծի այդ ընդհանուր ծրագրի շրջանակներում, նախատեսված կա ենթականներ նաև դեպի Հայաստան, Վրաստան ուղղության ժամանակ կառուցել։ Ինքը ընդհանրապես ավելի բարձր հուսալիություն է տալու էներգահամակարգին, ավելի մեծ հոսքեր են կարողանալու տարածել, որտեղ բարձրավոտ էլեկտրացանցեր, դրանք հաղորդման էլեկտրացանցերն են, այսինքն ամբողջ կապը մեր արևան երկրների հետ և հոսքերը Հայաստանի Հանրապետությունում բարձրարման էլեկտրաէներգիա իրականացվում են հենց բարձրավոտ էլեկտրացանցերով։